հենց հիմա նոր Սարսափելի հարված Էրդողանին ինչ է կատարվել դիտել տեսանյութը Ադրբեջանական մամուլը եւ Ադրբեջանի ժողովուրդը մեծ աղմուկ են բարձրացրել Նրանք կասկածում են որ Ադրբեջանի ամենահայտնի ընկերությունները ամենախոշոր բիզնեսները պատկանում են Մեկհայի ով միլիարդատեր է եւ այդ բիզնեսները գնել է իրեն պատկանող խոշոր ընկերություններից մեկը Ադրբեջանցները մտածում են, որ հայերը Ադրբեջանում բիզնեսներ գնելով ցանկանում են ոչնչացնել Ադրբեջանի տնտեսությունը, եւ ասում են, որ հենց հայերն էլ ոչնչացրել են Թուրքիայի տնտեսությունը չնայած նրան, որ շատ քիչ այեր կան, ովքեր որ Թուրքիայում բիզնեսներ ունեն։ Իհարկե կարելի է բացառություն անել եւ նշել Քիմ Քարդաշյանին, ով Թուրքիայում ուներ իր բրենդի Արտադրամասի մասնաճյուղը եւ այն վերջերս է փակվել։ Քիմը հոստացել է, որ Արտադրամասը տեղափոխվելու է նաեւ Հայաստան եւ իրենք Հայաստանում են սկսելու արտադրել ու արտահանել տարբեր երկրներ։ Թե ով է կարողացել Ադրբեջանում գույք ձեռք բերել եւ այնэл գործող բիզնեսներ, դրա մասին որеве հստակ տեղեկություններ չեն հաղորդվում։ Հնարավոր է այս ամենն իջ Ադրբեջանի իշխանությունների կողմից կազմակերպված է։ Չնայած նրան, որ դա կլիներ լավագույն պատիժ Ադրբեջանի համար, որ Ադրբեջանին տնտեսապես ոչնչացնենք եւ հետո արդեն ինքնաբերաբար կոչնչանա Ադրբեջանի բանակը, չէ՞ որ Ադրբեջանի բանակը պահում են իրենց նավթից առաջացած փողերով։ Ադրբեջանի Բանակը պահում է նաև Թուրքիան։ Չնայած նրան, որ այդ ադրբեջանական նավթից առաջացած փողերը Թուրքիային չօգնեց բարելավել տնտեսական վիճակը, եւ դրա համար էլ այսօր Թուրքերն ու ադրբեջանցները բավականին նուրջ կոնֆլիկտ են ունենում։ Եվ երբ դա հասնանա ու գա պահը, ադրբեջանցները հայտնվելու են բավականին նվաստացուցիչ վիճակում։ Թուրքերն այլևս չեն օգնել իրենց, քանի որ տեսան, որ օգնությունը արդյունք չի տալիս, եւ Թուրքիայ օգտին ոչինչ չի լինում։ Իրենք միայն ադրբեջանին են օգնում, իրենց Ադրբեջանի վրա իսկ Ադրբեջանը ոչինչ չի անում երախտագիտություն ցույց տալու համար։ Ինքամ Ադրբեջանը չի ցանկանում Թուրքիային դարձնել այս խառնաշփոթ տնտեսական վիճակից անելու գործիկ եւ ոչինչ չի անում սրբանտա այդ ժամանակ ասում է որ գումար չկա եւ ողջ գումարը պետք է ծախս մի բանակի վերականգնման համար Այո, բնակու ունի վերագանքնման կարիք, քանի որ բավականին լուրջ պատերազմ էր։ Ադրբեջանը տվեց տասնյակ հազարավոր զոհեր կորցրեց հսկայական ցավալների զինտեխնիկա, բայց Ադրբեջանի կորուստները միայն մարդկային են եւ տեխնիկական։ Իսկ Հայաստանի կորուստները այդ ամենին գումարած նաեւ տարածքների կորուստներ էին։ Դրանք տարածքներ էին, որոնք որ պետք է ժամանակին Ադրբեջանին հանձնուվեին աշխարհի պարտադրանքով՝ միշարք բանակցությունների արդյունքում, ինչը որ չի արվել։ Չի արվել, որովհետեւ Ալիևը չեր ուզում կամ էլ հայաստանի իշխանությունը չեր ուզում, բայց դա դարձավ մի սարսափելի պատճառ, որը պետք է հանգեսներ տասնյակ հազարավոր մարդկանց մահվան եւ կապչունի հայ թե ադրբեջանցի։ Միեւ նույնը բոլորի ընտանիքներն էլ իրենց զոհերի համար սքալում են եւ մեղադրելու են բոլոր իշխանություններին բանացցություններում սխալ թույլտալու համար։ Այս մեղադրանքները երբեք չեն փակասելու։ Դժգոհություններ ցույցեր, ադրբեջանի իշխանությունները երբեք չեն հանգստանալու մարդկանց բողոքերից։ Այս նույն վիճակը նաեւ ադրբեջանի նի իղ բայրական Թուրքիայում քանի որ պակասවත් չ է ռեկոբարում նաև Էրդողանը հայտնել թուրք դերասանուհին նույնպես դժգոհել է Էրդողանի իշխանությունից եւ ադրբեջանի ագրեսիայից նա հանդես է եկել ֆանտաստիկ հայտարությամբ հայտարության մեջ մասնավորապես ասվում է հետեւյալը Այսօր Էրդողանի իշխանությունը Թուրքիային կորցանման է տանում։ Ես շատ հասկանում թե նրանք ինչու են ուզում, որ հայերը այլևս չխոսեն ցեղասպանության մասին եւ դա որպես պայման են դնում հայերի առաջ, որբիսի հայերին ճանապարտ տան եւ սահմանները բացեն Հայաստանի ու Թուրքիայի միջեւ։ Ինչ է թուրքերն ուզում են փակել մի ամբողջ ազգի բերան հանուն խաղաղության, այսինքն որ չճարունակեն այն, ինչը արել են։ Ես անցам որպես թուրք ամոթ եմ ապրում, երբ ականատես եմ լինում նման իրավիճակի, ինչպես են թուրքերը կարողանում ապրել մի տեղ որտեղ ժամանակին սփանել են հայեր այնэл իրենց սեփական տներում իսկ այսօր այդ տեղ ապրում են թուրքեր քրդեր եւ ինչու ոչ նաեւ ադրբեջանցիներ Ադրբեջանցիների մասին ընդհանրապես չեմել ուզում խոսել։ Նրանք Էրդողանի կողմից սիրված ինչ-որ ցեղատեսակ են։ Նրանք ամբողջ Թուրքիայի տնտեսությունը իրենց վրա ցածացեցին, որpիսի Լեռնային Ղարաբաղի ահաբեկչություն իրագործեն։ Ես հասկանում եմ հետևյալը, որ այդ ահաբեկչությունը parzապես հաշուկի համար արվեց։ Նրանք ուզում էին տեսնել, թե իրենց արտադրած որ զենքերն են ավելի արժունավետ, ռեալ պատերազմում։ Իսրայելական արտադրությամբ որ զենքերն են ավելի արժունավետ, թերություններ ունեն, շփկելու թե չունեն։ Այսինքն Ղարաբաղի Բաղյան պատերազմը դարձրեցին 21-րդ դարի զենքերի փորձակհնությունն աշտ, որի հետևանքով սպանվեցին հազարավոր մարդիկ, այդ թվում նաև ադրբեջանցիներ եւ թուրքեր։ Ինչպես է Թուրքիայի ղեկավարությունը կարողանալու սրա համար պատասխան տալ թուրք ժողովրդին։ ժորկ Թուրքիան այսօր գտնվում է տոնտեսապես բավականին բարդ իրավիճակում։ Այնշարունակում է Էրդողանի գլխավորությամբ աճացել ադրբեջանին։ Փոխանակ հակառակը լիներ։ Եվ հենց ադրբեջանի պատճառով էլ այսօր Թուրքիան զրկվել է մի շարք կարևոր գործընկերներից։ Իրենք տեսնում են որ Ադրբեջանին աջակցեցինք Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանը իր գործած ցեղասպանության երկրորդ տեսակը եւ ասում են ուրեմն պետք է Թուրքիան պատժվի եւ պատժելով Ադրբեջանին ել ավելի ծաժան են պատժում Թուրքիային որովհետեւ Թուրքիան կարևոր դեր ունի ՆԱՏՕ-ում իսկ ՆԱՏՕ-ի անդամ երկիրը չի կարող ՆԱՏՕ-ի անդամակցությունից դուրս պատերազմական գործողությունների մասնակցել սեփական կամքով եւ հակառակ այդ կազմակերպության որոշումների ալբան իր գործի եւ արդյունքում ստացվի այնպես որ Թուրքիան դավաճանում է նաև ՆԱՏՕ-ին։ Եվ դրա համար էլ այսօր ունենք այնինչ ունենք։ Թուրքիան ակնատես է լինում իր տնտեսության ոչնչացմանը։ Սա նրանից է, որ առաջին հերթին թուրքերը չեն ընդունում այնինչ կա։ Բաքվում կարծես թե դեռ չեն ավարտել 2021 թվականի ամռան հردեհները։ Նորից շանկերը նայվում Բաքվում եւ այդ ամենը ամբողջ երկրին խոչապի մեջ է գցել։ Այս անգամ հردեհների պատճառներն արդեն ակնհայտ են։ 3 եւ 3 չա առաջին օրը ամբողջ Ադրբեջանում մեծ ապանորիա տոնակատարություն էր, ովքեր որ զոհեր չունեն, ովքեր որ ընդհանրապես չէին էլ հետաքրքրվում երկրում կատարվող իրավիճակով եւ չգիտեին, որ հենց ապանորիա գիսջերը եւ դրանից հետո էլ ադրբեջանական բանակում իրար են սպանում։ Այդ մարտի քրավառությունը էին կազմակերպել, որի հետևանքով էլ մի քանի շանկի է աիրվել։ Այս հետևանքով Բակվում այլված շենքերի քարակը հասել են մի քանի տասնյակի։ Եղել են թե բնակելի, եւ թե ոչ բնակելի շենքեր։ Տուժածների մասին այս բհիդրությամբ որևէ կոնկրետ տեղեկություն չկա։ Բակվի իշխանությունները որևէ կերպ չեն արձագանքել դեպքին, բայց աս նշանակում է, որ իրենք այնքան էին ուրախացել իրենց կեղծ հաղթանակով, որ ոռոշել էին աշխարին ցույց տալ, որ իրենք պետք է այս տարի ապանորա նշեն ամենաշքեղ ձևով։ Եթե նույնիսկ գա լինի մեկը մյուսի բնակարանները կորցանելու գնով այս մասին խոսել ադրբեջանցի militaire գրող եւ դատապարտել է տեղի ունեցածը Մենք տեսնում ենք, որ ադրբեջանցները իրենց այնպես են ողանում, կարծես թե ոչինչ հենց չի ունեցել։ Կարծես թե ոչ սոհեր են կունեցել, ոչ էլ շարունակում են տալ ոչ մի շավ այսօր։ Մենք այսօր իրականում ավելի սրսափելի եւ ծանր վիճակում են քան հայերը։ Եվ մենք այսօր տեղեկություն ենք իմանում այն մասին, որ Բաքվի զրամասերից մեկում մի քանի զինվոր իրար են սպանել, շահմանի շահմանապահներն են իրար սպանել եւ եթե այսպես շարունակվի, ապա մեր բանակը ներսից է քանդվելու։ Այս ամենը հիմնականում լինում է այն պատճառով, որ սպայական կազմը անթույլատրելի սխալներ է գործում, որի հետևանքը լինում է հենց սիմվոլների վրա թողած ազդեցությունները։ Իսկ թե դրանք ինչ ազդեցություններ են, մենք արդեն մեր աչքով տեսնում ենք։ Տեսնում ենք, որ Բաքվի սպայական կազմը զորամասերում սկսել են բացասական երևույթներ ձևավորել, որի հետևանքով էլ մարդիկ իրար են սպանում եւ չգիտեմ որ ճշտամի սահմանին է, այլ ոչ թե Ներսում։